Այսօր օգտվելի 18-ը օրը 3-7-ի եթերում խոստով հեռուստաընկերության կապանդրու դայատվական ծրագրի հիմնական թողարկումն է բարի երեկո։ Ղարաբաղյան նախնդրի կարգավորման գործընթացում հարցակողական դիվանագիտությունն էֆեկտիվ է։ Այս մասին, ինչպես տեղեկացնում են Նովոստի Ադրբեջանը, Ադրբեջանի անկախության 20-րդ տարեդարձի արդիվ կազմակերպված պաշտոնական ինքնությունը հայտարարել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Հուսով եմ, այդ հիմնախնդիրը միջազգային իրավունքի նորմերի համապատասխան կգտնի իր արդարացի լուծումը և Ադրբեջանը կվերականգնի իր տարածքային ամբողջականությունը, ասել է Ալիևը ավելացնելով. «Մենք կշարունակենք բանակցությունները, սակայն դրանք որևէ արդյունք չեն տալիս»։ Թողարկման հիմնական նյութերի մասին նախ համարել։ Հանրակրթական դպրոցների միջև կայացել է ռազմամարզական մրցույթի քաղաքային փուլը։ Տարեստարի նա տարբերություն կան երեխաների պատասխանատվության մեջ։ Կապանյան արմատներ ունեցող տաղանդավոր երաժիշտը գերադասում է արվեստը ներկայացնել բանակում ծառայելու փոխարեն։ Ես չեմ կարող ծառայել, որովհետև դա կլինի իմ կարիերայի վերջը, բայց դե հուսով եմ, որ մշակույթի նախարարությունը, ինչպես իրենք ինձ օգնեցին առաջին անգամ, նորից կնդառաջեն։ Գանձասարի հերթական ֆուտբոլային հաղթանակը։ Ուսումնասիրում ցավոք սրտի մեր համար, Գանձասարի համար, այս վերջի շատ կարևոր շրջանում եղավ այդ անկումը։ Նախ պաշտոնական տեղեկատվություն։ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանի հոկտեմբերի 13-ի համար 107 կարգադրությամբ Կապանի նախկին քաղաքապետ Արմեն Կարապետյանը նշանակվել է Սյունիքի մարզպետի խորհրդական։ Հատկապես վերջին շրջանում, երբ բանակում մեծացել է արատավոր երևույթները, առավել հրատապ է դառնում ապագա զինվորներին ժամանակին ծառայության նախապատրաստելը։ Թերևս այդ առումով տեղին է ռազմամարզական մրցույթը։ Նախազորակոչային և զորակոչային տարիքի պատանիների հանրապետական ռազմամարզական խաղերի տարածաշրջանային փուլին Կապանի տարածաշրջանից ներկայացել էր 15 թիմ, որից 8-ը գյուղական դպրոցների թիմեր են։ Խաղերը կազմակերպել է Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունը։ Պատանիները մրցեցին 6 մարզաձևերից՝ նռնակի նետում 8 կիլոգրամ տարողության ուսապարկով փոխանցումավազք, պտտազողի վրա ձգումներ, կրոսավազք, ինքնաձիգի քանդում հավաքում և հրաձգություն։ Ապագա զինվորները ռազմամարզական խաղերին մասնակցեցին սիրով ու պատրաստակամությամբ։ Շատ հետաքրքիր է, մարզվում ենք, ուժ է տալիս, առողջություն է տալիս, առողջ ապրելակերպ։ Այս մրցումները շատ հետաքրքիր են, ամեն տարի կազմակերպվում են և գալիս ենք, մարզում ենք այստեղ։ Մենք այս մրցումներով նոր պատրաստում ենք բանակի առաջին փուլն է, կարող ենք ասել այս մրցումները և առողջություն եմ ես բարքեմ այս մրցումները։ Առաջի անգամ չեմ մասնակցում, հաճախ եմ գալիս, որովհետև առողջ ապրելակերպա, ճիշտ է, մասնակիցները մեր հետ մրցողները լույս եղեն, բայց պետք է պայքարենք և որոշակի արդյունքի հասնենք։ Ռազմամարզական ամենամյա մրցույթները նաև նպաստում են, որ դպրոցներում նախնական զինվորական պատրաստություն առարկան ամուր հիմքերի վրա դրվի։ Զինղեկները համոզված են, որ այս սերունդը արժանի զինվոր կլինի հայկական բանակի համար։ Տարեստարի նա տարբերություն կան երեխաների պատրաստականության մեջ։ Նկատում են դպրոցներում զինղեկները մեծ ուշադրության դարձում ռազմամարզական դաստիարակության և ռազմամարզական խաղերի վերաբերյալ։ Նշել կարելի է, որ գյուղական դպրոցներում չնայած ավտոմատի պակասություն կա, բայց նա կարողաց են օգտագործել ավտոմատը, այստեղ քանդել է հավաքել։ Մի քանի դպրոցների հետ միասին համախմբված նա կազմակերպած կարողացան ուսումնասիրել ավտոմատը և մասնակցել այդ ավտոմատի քանդման հավաքմանը։ Ես վստահ եմ, երեխաները ավտոմատի քանդել հավաքումը լրիվ կատարում են, կրակային պատրաստություն, նռնակի նետում, ձգումներ, այո, ես կասեի, երեխաները պատրաստ են, նախազորակոչիկներ են, հետագայում արդեն պատրաստի զորակոչիկներ են։ Տարածաշրջանային փուլի ամփոփումից հետո առավելագույն միավորներ հավաքած երկու թիմեր այնուհետև մասնակցելու են ռազմամարզական խաղերի մարզային փուլին, որն անցեկացվելու հոկտեմբերի 28-ին։ Միշտ էլ հպարտության զգացում ենք ունենում, երբ Կապանյան արմատներ ունեցող անհատները հասնում են ցանկալի բարձունքների։ Տաղանդավոր նման շնորհալիներից մեկը օրերս Կապանում էր։
Արվեստների պատկերասրահ մշակութային հիմնադրամը հոկտեմբերի 4-ից 24-ը անցկացնում է վերադարձի դասական երաժշտության 5-րդ հոբելանական փառատոնը։ Այն երաժշտասերների համար փայլուն հնարավորություն է՝ վայելելու արտերկրում ապրող և ստեղծագործող տաղանդաշատ հայերի կատարումները առնչվելու դասական երաժշտության գլուխգործոցների հետ։ Փառատոնի շրջանակներում անցած կիրակի կապանում էր Չայկովսկու երաժշտական դպրոցի սան, աշխարհի տարբեր բեմերում փայլուն հաջողություններ ու միջազգային մրցույթներում հաղթող ճանաչված ջութակահար Հրաչյա Ավանեսյանը։ Վերջին անգամ կապանում եղել եմ 2001 թվականին, այսինքն ահագին ժամանակ չեմ եղել, բայց երբ որ փոքր էի, ամեն տարի գալիս էին գամառները։ Գիտեք, շատ-շատ հետաքրքիր, որտեվ այսքան տարի չեմ եղել և իմ վերջի հիշողությունները դեռ մանկությունից է, այսինքն շատ էի ուզում տեսնել, թե ինչ փոփոխություններ կա և հետո հարազատներ, ծանոթներ բոլորին հասցրեցի այս մի երկու ժամվա մեջ տեսնել։ Ես ճիշտ ասած չեմ հիշում ստույգ ինչպիսի տեսք ուներ, բայց թե իհարկե գեղեցկացել են որոշ բաներ։ Հրաչյա Ավանեսյանի հայրը ծնունդով կապանցի է, բայց որդին ծնվել է Գյումրիում։ Կապան փոքր տարիքում է այցելել ու գրեթե ոչինչ չի հիշում։ Ես Գյումրիում եմ ծնվել, բայց հայրիկս է Կապանում ծնվել։ Ամեն տեղից եմ ծնվել, եմ Գյումրիում, հայրիկս Կապանից է, ապրել եմ Երևանում, հիմա ապրում եմ Բելգիայում, այսինքն ոնց որ կաթով սուրճ է, երբ որ խառնում եք իրար, չգիտեք որն է կաթը։ Այժմ Հրաչյան սովորում է Գերմանիայում, Քյոլն քաղաքի ասպիրանտուրայում և Բելգիայի Թագուհի Էլիզաբեթի անվան ակադեմիայում, որտեղ էլ նրան են տրամադրել իտալացի աշխարհահռչակ վարպետ Անտոնիո Ստրադիվարիուսի պատրաստած պիատի ջութակը։ Այժմ հանրահայտ ջութակահարը զորակոչային տարիքում է, սակայն ծառայել չի ցանկանում։ Ես չեմ կարող ծառայել, որովհետև դա կլինի իմ կարիերայի վերջը։ Բայց դե հույսով եմ, որ մշակույթի նախարարությունը, ինչպես իրենք ինձ օգնեցին առաջին անգամ, նորից կնդառաջեն և մի լուծում կտան հարցը։ Նշենք, որ փառատոնի կազմակերպիչները չէին կարծում, որ դասական երաժշտության համերգները մեծ պահանջարկ կունենան ու այն կդառնա ավանդական։ Հայոց արծիվներ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը շարունակում է մասնաճյուղեր հիմնել հանրապետության տարբեր մարզերում։ Կառույցի մասնաճյուղերի թիվը անցել է 120-ի սահմանը։ Օրերս Հայոց արծիվներ հայրենասիրական հասարակական կազմակերպությունը հերթական մասնաճյուղերը հիմնեց Կոտայքի և Լոռու մարզերում։ Լոռու մարզում կազմակերպության նախագահ սպորտի և երիտասարդության հարցերի փոխնախարար Խաչիկ Ասրյանին դիմավորեցին մեծ ոգևորությամբ։ Բարեկամ, ապրեք։ Մեր հին սարսիվ օտարնա։ Ապրեք։ Բոլոր բնակավայրերում, որտեղ եղավ Խաչիկ Ասրյանը, այցելել և հարգանքի տուրք է մատուցել զոհված ազատամարտիկների շիրիմներին։ Հայոց արծիվների առաջնորդը գյուղական համայնքների բնակիչների հետ հանդիպումներում խոսելով կազմակերպության գաղափարախոսության և առաքելության մասին, կարևորեց հայ հասարակության անմիջական մասնակցությունը հայոց պետականության հզորացման գործընթացներին։ Հայոց արծիվները որդեգրեց միանգամից ազգային պետական հայրենասիրական գաղափարախոսությունը։ Հայոց պետականություն, ազգային բանակ, Հայոց նախագահ, կարգախոսը և պատվարժան մանկավարժներ, արևաշող համայնքի արգարժան բնակիչներ, այսօր Հայոց արծիվները հյուրընկալվել է ձեզ ընդամենը մեկ գեր նպատակ հետապնդելով, մեր որդեգրած կարգախոսը և գաղափարախոսությունը մտցնելու ձեր մեջ, յուրաքանչյուր հայ մարդու արյան մեջ, յուրաքանչյուր հայ ընտանիքի մեջ։ Խաչիկ Ասրյանը խոսեց նաև հասարակության շրջանում մուտք գործած արատավոր երևույթների, այդ թվում աղանդների մասին, և կոչ արեց գաղափարական պայքար սկսել արատավոր երևույթների դեմ։ Միշտ հիշեք, օտարացին ուժերի կողմից մեր մեջ ներմուծված, այլասերված շատ երևույթներ, այդ թվում աղանդավորական շարժումների տեսքով փորձում են խաթարել մեր արժանապատվությունը, մեր բարոյականությունը, փորձում են խաթարել հայի անպարտելի ոգին։ Եվ ես վստահ եմ, որ մենք ձեզ հետ միասին հայ առաքելական եկեղեցու առաջնորդությամբ վերև Աստված ներքև շողովու կարգախոսով մենք կլինենք միշտ մեր հավատքին հավատարիմ։ Միշտ։
Հայոց արտիվների կազմակերպության ներկայացուցիչները լորում ազում այցելեցին նաև Հովհաննես Թումանյանի տուն-թանգարան, եղան Սուրբ Գրիգոր Լուսավորիչ և Սուրբ Աստվածամայր եկեղեցիներում։ Ֆուտբոլային նախախնամությունը կրկին Կապանի Գանձասարի կողմն է։ Մեր տղաներին հաջողվել է հերթական հաղթանակը տոնել սեփական հարկի տակ, արդյունքը բնական է համարել մրցակցի գլխավոր մարզիչը։ Անցած կիրակի Կապանի մարզադաշտում տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի առաջնության Գանձասար Արարատ խաղը։ Այն անցավ լարված պայքարում և ավարտվեց 2-0 հաշվով իօգուտ Գանձասարի։ Մրցակիցների հանդիպմանը թերևս սեփական դաշտի գործոնը մեծ դեր է խաղացել։ Արարատ թիմի գլխավոր մարզիչ Արկադի Անդրեասյանը այնուամենայնիվ Գանձասարի ֆուտբոլիստների արձանագրած վերջին արդյունքները գոհացուցիչ համարեց։ Խաղի մասին կարամ ասեմ, որ պայքար էր գնում դաշտում, որտեղ ասենք Գանձասարի ֆուտբոլիստները կարացան օգտագործեին այդ մոմենտը, որ գոլ խփեն, որ մենք էլ Արարատը վատ չէր խաղում, բայց ուզում եմ ասեմ, որ մինչև շտրաֆնոյի խաղում էին, բայց մեր պրոբլեման էնա առաջի գիծնա, որտեղ չենք կարում ասենք ռեալիզացիա անեն մոմենտները, որ ստեղծում են։ Երևի հոգեբանական մոմենտը կա, որտեղ մենք պատրաստվում ենք մյուս տարվա համար ու աշխատում են ֆուտբոլիստները, որ ով կմնա մյուս տարի մեր թիմում, թե ոչ։ Գանձասարն էր պայքարում 3-րդ տեղի համար, բնականա, ոնց որ ասած, բայց չէին խաղում, առաջտայի մոմենտներ ունեին, որ այս կողմից պետք է գոլ խփեին, բայց էլ չեն կարում այդ մոմենտները օգտագործել։ Գանձասարը այսօր ինչի չավելի ու մեզանից ուժեղ էր։ Հայկական ֆուտբոլին պակասումը երևի ֆիզիկական պատրաստությունը ընդհանուր։ Առաջինը, որտեղ ֆուտբոլիստները պետք է 90 րոպե կանան վազեն ու այդ ֆոնի վրա ստեղծագործություն, բարձր կլասի ֆուտբոլիստները մեր մոտ պրակտիկի չկա։ Միջինները շատ են, բայց ավելի բարձր չկան այդ դեպի, որ կարողանան այդ ստեղծագործությունը դաշտում երևա։ Դե երևի պետք է ծնվեն այդ ֆուտբոլիստները, որ այդ դեպի դառնան ու որ ասենք մեր ֆուտբոլը ավելի զարգանա։ Հիմա հավական ասենք Մխիթարյանը խաղում է, դրսում է խաղում, որ այդ ստեղծագործելը ունի, աշխատասիրություն ունի, դրա համար գնում է դուրս, դրսում խաղում է, ասենք Ուկրաինայի չեմպիոնատում, ու ցուցադրեց, որ այո, ինքը բավականին լավ աճել։ Իրապես ֆուտբոլիստներ որ ունեն, բնականա մեր ֆուտբոլը կբարձրանա։ Կապանի Գանձասարը դարձել առաջատարների շարքում է։ Թիմի մարզիչը խաղը արդյունավետ գնահատեց, նշելով, որ տղաներն արել են ավելին, քան կարող են։ Վերջի խաղերում ոչ թե ասենք անհաջողությունը, բնական է, որ պարտություն է լինում, բայց ամեն թիմի մոտ տարվա ընթացքում լինում է ինչ-որ տեղ անկում, փոքր անկում, ասենք, ոնց որ ասեմ, ցավոք սրտի մեր համար, Գանձասարի համար, այս վերջի շատ կարևոր շրջանում եղավ այդ անկումը, որը որ բնականաբար միավորների կորուստ եղավ, բայց ասենք ինչ վերաբերվում է այսօրվա հաղթանակին, ուրեմն կարամ ասեմ, որ թիմը լավ ֆուտբոլ խաղաց, ճիշտ է, ես մտահոգված էի խաղի համար, ոչ մի կապ չունի, ես բազմիցս անգամ նշել եմ, որ այսօր թույլ թիմ չկա Հայաստանը, բոլորն էլ հավասարազոր թիմեր են, այսօր Արարատն էր բավականին լավ ֆուտբոլ էր խաղում։ Հաղթանակը մեր համար շատ կարևոր էր, ինչ առումով, նախ հոգեբանական պահա, որ կարողանանք, ասենք ես վերջի 3 խաղերը ավելի լավ ֆոնի վրա անցկացնենք, ու դրա հետ մեկտեղ էլ, եթե մեզ հաջողվի մրցանակային տեղ գրավենք, ես լիովին բավարարված կլինեմ մեր թիմի արդյունքներից ամբողջ տարվա ընթացքում։ Կոնկրետ խաղին վերաբերել ասեմ, որ մենք ունենք բացահայտ առավելություն ու ոչ թե խաղը երևի 2-0 պետք է վերջանար, այլ մենք մի քանի պահ ունենք, որ պետք է երևի 100%-անոց գոլեր լինել։ Ցավոք, անհատական վարպետությունը իր խոսքը ասում է, և այդ պահերը չի կարելի չիրացնել։ Այստեղ ես դժգոհ եմ մեր ֆուտբոլիստներից,
որովհետև նման պահեր պետք է միանշանակ իրացնել, որպեսզի թիմը կարողանա ավելի վստահ, ավելի ազատ ֆուտբոլ խաղալ։ Ես բազմիցս նշել եմ, որ դեռ մեր ֆուտբոլիստները այդ որակով զիջում են։ Հիմա որ ասեմ թիմերին, երևի որ մի 5 թիմ կարամ ասեմ, որ իրանց ֆուտբոլիստերին այդ որակով զիջում են։ Մենք ուղղակի կարողանում ենք խաղալ թիմային խաղ, ասենք կազմակերպված ֆուտբոլ խաղալ, դրա համար էլ այսօր մեր մոտ ինձ թվում է բավականին նորմալ թիմ ստեղծվել, թիմ կառուցվել։ Հետագայի մասին կարող եմ ասեմ, որ ես տեսնում եմ, որ այսօր թիմը այդ անկումից արդեն դուրս է եկել։ Ոչ մի նշանակություն չունի այսօր հետնապայ հետ ենք խաղում, թե ում հետ ենք խաղում։ Կարևորը ստեղ նորից եմ ասում, թիմի ընդհանուր ֆիզիկական վիճակն է և ամենակարևորը հոգեբանական։ Ամեն դեպքում ես մի բան եմ ուզում խնդրեմ բոլորին, բոլոր կապանցիներին, Սյունիքի մարզի ժողովրդին, մի բան եմ նկատել, որ թիմը 1-2 խաղ անհաջող խաղում է, սկսում են ինչ-որ ասենք երես թեքել բան անել չի կարելի։ Այսօր մենք նորաստեղ թիմ ենք, նորակառուց թիմ ենք, ու ես միշտ նշել եմ, այս թիմով պետք է միայն հպարտանալ ու միշտ թիմին աջակցել ու մեջքին լինել։ Մենք էլ չենք հասել այն մակարդակին, որ ինչ-որ կարողանանք չեմպիոն դառնանք կամ բոլոր խաղերը հաղթենք, դա անհնար է այսօրվա դրությամբ։ Այդ իմ խնդրանքն է ուղղակի, որ չի կարելի թիմը 1-2 խաղ, ոչ թե անհաջող, այս տղաները իրանց գլխից վեր են թռել արդեն, ես ձեզ վստահ եմ ասում, այս տարի այս տղաները, այս թիմը իրանց գլխից վեր է թռել, դրա համար պետք է աջակցել թիմին, սիրել թիմին, ցանկացած ժամանակահատվածը։ Եթե իմ խնդրանքը կանեմ, ես շնորհակալ կլինեմ բոլորին։ Հերթական տուրից հետո Գանձասարը հնարավորություն ստացավ շարունակել պայքարը առաջատարների համար, միայն թե դարձյալ մրցավարությունը ակնհայտ կողմնապահությամբ չկասեցնի Կապանի թիմի ընթացքը։ Եթերում խոստուփ հեռուստաընկերության Կապանլուր լրատվական ծրագիրներ, ծանոթացեք նաև եղանակի տեսությանը։ Բարի գիշեր։